Առավելապես վերջին տարիներին կարելի է ասել հին աշխարհամասում գունավոր հեղափոխություններից հետո երբ խնդիր էր առաջացել եվրոպական հասարակության մտածողության մեջ սերմանել Ռուսաստան թշնամու կերպարը, բոբո Ռուսաստանը, դրանով վախեցնել եվրոպացիներին, որ հեսա ռուսները գալու են ձեզ ուտեն, որոշ երկրներ վերանայեցին իրենց ռազմական դոկտրինները եւ զորակոչի պայմանները։ Ոմանք նույնիսկ վերականգնեցին պարտադիր զինծառայություն։ Օրինակ, ռուսական Կալինինգրադի թշնամի հարևան Բալթյան երկրներում, մասնավորապես Լատվիայում, ուրվագծել է այսպես կոչված անվտանգային ստրես եւ Ռիգայում աշխատում են պարտադիր զինծառայությանը վերադառնալու ուղղությամբ։ Հիմա այդ տարբերակներն են քննարկվում։ 90-ականների կեսերին, երբ լատերին համոզեցին, որ սառը պատերազմը ավարտվել է եւ Ռուսաստանն այլևս վտանգ չի ներկայացնում, ընկել էին Բժեզինսկու քարոզի տակ, ուստի եւ այս պետություններին ՆԱՏՕ-ում ընդգրկելը կերաշխավորի անվտանգությունը, Լատվիան անցավ պրոֆեսիոնալ բանակի, իսկ հիմա կարծես դա արցի շրջանցյուր։ Բալկաններում նույնպես վիճակը խառն է, հատկապես կոնֆլիկտներից ուշքի չեկող Սերբիայում, համեմատաբար ավելի հանգիստ Խորվաթիայում, օրինակ նկատվում է միտում վերադառնալու պարտադիր ծառայության։ Այսինքն նախկին հարավային Սլավիա, հարավսլավական պետության տարածքում, որտեղ կոնֆլիկտները դեռ շարունակվում են, սառը տակ մերթ-ընդմերթ թեժանում են, մերթ-ընդմերթ խաղաղ բնույթ են կրում, այսուհանդերձ այդ պետություններից առանցքային երկուսը լուրջ աշխատանքներ են տանում պարտադիր ժամկետային զինծառայությանը վերադառնալու